Կոֆե բերեմ ձեզ համար, կոֆե բերեմ, ես ոչխար ժողովուրդը մի երկու ժամ պիտի սպասի, հա դուք սա թուղթ եք ստում ճարպայի մեջտեղը, քաշը կողք ես գործարեք! Վթարի պատճառը ճարպար փակ, ժողովուրդ ես, վարչապետը միակ ընտրված ղեկավարն է, որ ոստիկանության ղեկավարում է, ինքը միայն հոգին է, որ մենք կարենք պահանջենք, որ ոստիկանը լիարժեք նորմալ աշխատի ճանապարհներ ազատելու պահով, բայց մեր վարչապետը ոնց որ 5 րոպե կամ նույնիսկ 5 վայրկյան ժամ չի գտնում ես ճանապարհ փակելու հարցով զբաղվի, չգիտեմ Facebook-ում սա որ հարցազրույցներ տալի, չգիտեմ էլ ինչ կարևոր գործ կա, քան մեր երկրի ամենից կարևոր ենթակառուցվածներից մեկը, որ ժամերով փակում են չինչին վթարներ, պրիմիտիվ վթարների պատճառով փակում են և մենք չենք կարող աշխատանքի գնալ։ Ազգային ժողով, պարոն Միրզայան, դուք դեղ ունեք 88 հոգանոց խմբակցություն, Տիկին Սակունց, դուք այդ քայլողների ղեկավարն եք, մի քիչ էլ այս վարորդների մասին մտածեք, ինչ եք անում այդտեղ, գոնե նախկինները գողավազակային գիտենք ինչի համար այդտեղ, բայց դուք ինչ եք անում այդտեղ, սպասում եք ձեր շեֆը ձեզ ասի ինչ անեք, որ մատով կոճակ սեղմեք, խելքները չի գալիս, օրենք հասկացեք, որ ճանապարհն ազատ են վթարներից հետո, ինչի համար եք գնացի ազգային ժողով, որ ինչ անեք, խնդիր չեք տեսնում արդեն, ոնց են նոր ճանապարհներ եք սարքում, փող եք ծախսում, որ ինչ, եթե մակարդակը չունեք ճանապարհ օգտագործել, ինչ եք նոր ճանապարհներ սարքում, սա հիմարություն, դեբիլության գագաթնագետն է, որ մի հատ փոքրիկ վթարի համար, մի հատ խազ ժիկուլու վրա, մի հատ չեմ սև Մերսեդեսը, մի հատ լույսն է կոտրվել, պիտի ժամերով սաղ քաղաք սպասի իրանց համար, ձեր խելքը չի կտրում այդ հարցի լուծում տակ, Վրաստանում 15 տարի առաջ են այս հարցը լուծել, Ռուսաստանում արդեն մի քանի տարի այս հարցը լուծված է, էլ չեմ ասում Եվրոպա, Ամերիկա, որ այս հարցը երբեք խնդիր չի եղել, որտեղ իրենց ղեկավարները խելքները կտրում են, որ մի հոգու մարսնավորի վթարի պատճառով ճանապարհները չեն փակում, 1000 հոգու գործից գցեն։ Այս Արմենակյանի վիճակը երկուշաբթի առավոտ, մինչև ձեր Արմենակյանի բլուրի գլուխը ճանապարհ փակ վթարի պատճառով, ես էլ մեր ախմախ հետամնաց օրենքների պատճառով, ազգային ժողով դեբիլությունը վերջտվեք, խելքի եկեք, երկիրը հետամնաց եք պահում, եթե դուք չեք մեքենա քշում ես քաղաքում,